հաճախ է եւ գիտենք որ այս ընթացքում նամանավ անդամային նշանակության դեպքերը լրագրողները պետք է իրենց խոսքում առավել քան զուսպ լինեն պաշտոնական տեղեկատվությունից ելնելով հայտարարություններ տարածել։ Դուք որ նայում եք ձեր շրջապատում, թե քայլը խմբակցությունում, թե արդեն խորհրդանականը դիմությունը, թե խորհրդանականը կարողանում է մնալ այդ զսպվածության մեջ։ Կարող եմ ասել հետևյալը, որ բոլորը ինչ որ չափով սրբագրեր են իրենց մոտեցումները, ասենք մի քիչ ավելի տոնալությունը փոխված եւ այլն, բայց որ ամբողջությամբ մնում են այդ պահանջվող, այսպես կոչված դիրույթը, որը շատ անհրաժեշտ է այսօր մեզ բոլորիս համար, ցավոք սա չեմ կարող ասել։ Չի ստացվում պաստորեն։ Այո, բոլորը չէ, որ ասենք պետք է հարիրը ստեղծված իրավիճակի։ Տոնա Մզարյան, տեսակետ կա, որ իշխանությունների համար ամենա, այսպես ասած, չակերտավոր հարմար պատրվակն էր կորոնավիրուսի տարածումը, որպեսզի չեղարկեն սահմանադրական փոփոխությունների հարաքվեն։ Իշխանությունը նման պատրվակ կարող էր ունենալ, թե ոչ։ Բոլորովին էլ ոչ, որովհետև այն կար ժամանակահատվածը, որ մենք, ասենք, տրամադրեցին քարոշչությանը, մասնավորապես ես իմ գործընկերների հետ Արարատի մարզում, երբ որ շփվում էինք մեր ընտրողների հետ, օրորի ավելանում էր վստահությունը, որ հանրակրի դրված հարցը կունենա այն լուծումը, որ ակնկալում է իշխանությունը, ասենք այն կհաղթի, եւ հետեւաբար նման որևէ կասկած մենք չունենք։ Հիմա բոլոր դեպքերում օրենքի ուժով հանրաքվեի կայացումը ապրիլի 5-ին կասեցված է, բայց այն տեղի կունենա, այն տեղի կունենա։ Ըստ տրամաբանության, ինչքան ուշ, այնքան վատ իշխանությունների համար։ Դե կապրենք, այդ ժամանակ կտեսնենք, թե ինչ արդյունք կունենա։ Այսինքն հնարավոր է, որ այս ընթացքում մարդկանց ոգևորվածությունը որոշակիորեն նվազում է։ Դե իհարկե, որովհետև եթե վերցնում ենք, ասենք, հարցի կարևորությունը եւ հասարակության պատրաստակամությունը, տրամադրվածությունը, եւ շատ տեղերում եք նկատում եք նաեւ իրենց կողմից այդ հարցի ընկալումը, ապա բնականաբար ժամանակի ընթացքում դա կարող է մի փոքր մարվել, հետեւաբար հետաձգումը այդ իմաստով իշխանությունների համար ցանկալի չէ։ Բայց այդուհանդերձ այն կլինի, եւ այդ ժամանակ մենք կտեսնենք արդյունքները ինչպեսին կլինեն, եւ հետեւաբար այս գնահատականները, որ այսօր տրվում են, անընդունելի են, որովհետեւ նորից եմ ասում, ամեն ինչ իշխանությունները չեն անում պոպուլիստական բաներ, որ դուր գան հասարակությանը, դուր գան այս կամ այն հասարակության այս կամ այն շերտին, առում այնպես, ինչպես թելադրում է իրավիճակը, պահի լրջությունը։ Հնարավոր է ժամանակահատված օգտագործվի եւ սահմանադրական փոփոխությունների ամբողջական պատկերը ներկայացվի, ոչ թե։ Ոչ, այդ ժամանակահատված շատ կարճ է, նմանատիպ տարօրինակ եւ խորքային փաստաթուղթ ներկայացնելու համար, դրա համար առավելազն 1 տարի ժամանակ է պետք։ Պոնա Ղազարյան, քարոզարշավի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյան այսպիսի մի հայտարություն արեց, որ ՍԴ դատավորները ծառայել են Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Խոչերյանի եւ ինչու ոչ նաեւ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ քաղաքանդամների կողմից եղան հակադարձումներ, անընդունելի համարեցին այս հայտարությունը եւ այլն։ Ինչ էր ակնարկում կամ ուզում ասել պան Փաշինյան։ Ոչինչ չէր ակնարկում, ինքը ուղիղ տեքստով է ասել այդ ամեն ինչը, ժամանակագրական առումով, ասենք, այդ ամեն ինչը գնում է իր տեղը, ոչ ոք այսօր չի կարող անդրադառնալ Լևոն Տեր-Պետրոսյանի պաշտոնավարման սկզբնական շրջանին, բացասական իմաստով անդրադառնալ, որովհետև ինքը իրավաբան ընտրվել է որպես նախագահ, հետևաբար ոչ մեկ կասկած չունի, բայց հետագայում թույլ տվեցին որոշակի վրիպումներ եւ սխալներ, եւ այդ տեղից սկսեց գալ այդ ամեն ինչը, եւ հասավ, եւ մենք ունենք այն, ինչ որ ունենք, եւ հետևաբար այս ժամանակ դատարանի անդամները, որոնք նշանակված են եղել Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, բնականաբար նաեւ այդ ժամանակվա բարքերին համապատասխան ծառայել են իշխանություններին, ու չպետք է ասել հիմա, երբ դուք
կնշանակեք համանրական դատարանի նոր անդամներ, ապա եւ նա կծառայեն ձեզ որպես նոր իշխանությունների մոտեցումները բանալ բացասական է, որովհետեւ նախ հիմա օրինակ իմ համար որպես պատգամավորի հարցը ընդհանրապես համանրական դատարանի գոյությունը որպես այդպես որքանով է արդարացված, եւ հետեւաբար այդ մեծ փաթեթը որ պետք է ներկայացվի համանրական փոփոխությունը, ես իմ հնարավորությունի չափով պետք է պայքարեմ կամ փորձեմ այդ ինստիտուտը որպես այդպես վերացվի խոսքի օրինակ, իսկ բացի այդ եթե այսօրվա գործող համանրադրությունը, որ մենք ապրում ենք այդ համանրադրության բացառությամբ, այն իրավիճակների, որ համանրական դատարանի հին անդամները դարձան նոր դատարանի, նոր համանրադրությամբ մնացին դատարանի անդամները եւ շարունակվում է գործունեությունը, եւ մասնավորապես Հրաչ Թումասյանի այսպես կոչված աջ պարանայի բառաճիշտը օգտագործում կերպով համանրական դատարանի անդամ նախագահ դառնալը, եթե չլինեին այդ հանգամանքները, արդեն իսկ այն կարգավորումները, որ կան այսօրվա գործակ համանրությունը, նորմալ էին բավականին, որովհետև 12 տարով էին ընտրվում համանրական դատարանի անդամները եւ դատավորները նախագահները 6 տարով, դա բավականին նորմալ կներ եւ իր տեղ է կներ, բայց չկա այդ հնարավորությունը, փաստորեն չկա այդ հնարավորությունը, որպես մեկ այդ այսպես կոչված ինասկում այդ ընդունված համանրությամբ նույնիսկ կարողանենք առաջնորդել, եւ հետեւաբար այդ գնահատականները տեղ չեն։ Երբ հակ ներկայացուցիչներն ասում են, որ լավ հարաբերություններ ունենալով Տեր Պետրոսյանի հետ Փաշինյանի նման հայտարարություն ամեն դեպքում ինչ պետք է աներ։ Դեր գիտեք ոնց, ասենք ես համաձայն չեմ գնահատականների հետ, մենք յուրաքանչյուրս պետք է առնելեսենք ճշմարտության հետ։ Ես նորից եմ մի արդյունավետ եմ ասել, մի անգամ էլ ես մի գնահատական տվեցի Լևոն Տեր-Պետրոսյանի հետ կապված եւ արժանացա լուրջ, այսպես կոչված հարվածների քաղաքական հակ անդամների կողմից, հակ անդամների ունգուր ես ճանաչում եմ, համենայնդրեպես բոլորին չեմ ճանաչում, բայց ունգուր ես ճանաչում, շատ բարձր կարծիք եմ իրենց մասին, բայց իրենք պետք է ճշմարտության հետ առերեսվեն, ասենք մարդ պետք է իր լիդերի նաև ասենք թերությունները եւ կատարած սխալները, որոնք պայմանավորված չեն եղել միայն Լևոն Տեր-Պետրոսյանի անձով, պետք է ամեն ինչը ասվի, որ ասենք դա ճիշտ չի արվել, լավ չի արվել, որ հետագայում ասենք այդ սխալներից խուսափենք, հետեւաբար այդպիսի գնահատական տարբեր չի, հա լավ հարաբերությունը մեջ է եղել միգուցե Նիկոլ Փաշինյանը Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, բայց ես մի առիթով նորից ասել եմ, աշխարհում չկա մի մարդ, ում առաջ Նիկոլ Փաշինյանը ունենա բարդքի զգացողություն, այսպես կոչված, եթե բանը ճիշտ է օգտագործում, այսինքն կա հարաբերություն, եղել է հարաբերություններ, լավին լավ, վատին վատ, սխալին սխալ, գնահատական որ դա սխալ է, ճիշտին գնահատական որ դա ճիշտ է, հետևաբար ինչ անշնակ, եթե ուրեմն եղել է ինչ-որ ժամանակահատվածում լավ հարաբերությունների մեջ դանշանակում է, չպետք է մատնանշի այս կամ այն թերությունը, ես դա այդ մտեմ չեմ, եւ դա չպիտի պատճառ հանդիսանա, ասենք մեր քաղաքական ուժի եւ հակի իմ հարգարժան գործիքների մեջ ինչ-որ խորքային ակասությունների, երբեք։